Սրբազան հայր, ընդունեք Կարապետյանների ընտանիքի և անձամբ իմ ջերմ շնորհավորանքը ձեր ծննդյան տարեդարձի արդիվ։ Շուրջ 20 տարի է, որ դուք հոգևոր ծառայություն եք մատուցում Լոռու մարզում, և այդ տարիների ամեն մի օրը հագեցած է հոգևոր մշակույթի նորօրյա ձևավորման ու զարգացման տքնանքով, նպատակաուղված մարզային համայնքային իշխանությունների և հայ առաքելական Սուրբ Եկեղեցու սերտ համագործակցությանը, իշխան Հայաստանի Հանրապետության Պետականության և հայ ժողովրդի։ Այդ ծիրում բոլորիս տեսանելի և գնահատելի է ձեր բացարիք հայրենասերի, բացարիք ազնիվ անհատի ջանքերը հայրենասիրության և հավատքի ամրապնդման համար մեծ ավանդը կրոնական կազմակերպությունների և հանրության մեջ հանդուրժողականություն սերմանելու և արժանապատվորեն պահպանելու համար։ Ձեր օրհնությամբ և նախաձեռնությամբ Լոռու մարզում բազմաթիվ բարեգործական ծրագրեր են կյանքի կոչվում նպատակաուղված կարիքավորներին օթևան ապահովելուն, մայր հայրենիքի և Սփյուռքի, Արցախի երեխաների ամառային հանգստի կազմակերպմանը, հայոց բանակի զորացմանը։ Ձեր անշահախնդիր այդ գործունեությունը անչափ սրտամոտ է Կարապետյաններիս։ Կրկին շնորհավորում եմ ձեր ծննդյան օրը, մաղթում քաջառողջություն, նորանոր հաջողություններ իբրև հայոց եկեղեցու և հանուն հավատացյալ հոտի միասնության։ Ջերմորեն, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյան։